ջրի մեջ մի քիչ, օրինակ, զեյթունի ձեթ ես լցնում, թափ ես տալի, ինքը տենց տրոհում է փուչուր կաթիլների, չէ, բայց որ թողում ես, այդ կաթիլները սկսում են ձգվել իրար, միավորվել, միավորվել եւ խոշորանալ։ Մեր քաղաքական դաշտը շատ են թափ տվել, ես համաձայն եմ, շատ է տրոհված։ Կան լավ գործիչներ, որոնք չունեն լավ ուժեր, եւ կան լավ ուժեր, որոնք ունեն լավ գործիչների պակաս։ Բայց այո, այդ կաթիլների միավորման, այդ զեյթունի ձեթի կաթիլների միավորման պրոցեսը ես խոշորացման, ես տեսնում եմ դա։ Եվ դա լավ պրոցես է։ Դա անգամ եթե դա կներեք բառիս համար, բանա, սիտուացիոնա, վատ բան եմ ասում։ Բայց ես սիտուացիոն դաշինքներին գլոբալ դեն եմ։ Բայց այս պահին հարց Մենք պատիվ ունենք խմբակցություն ենք ներկայացնում ողջ հարգանքով մեր հայրենի կուսակցության ընկերների եւ գործընկերների նկատմամբ, բայց այդ պահի դաշինքը սիտուատիվ էր, վերջինն էր, այսպես ասած, ընտրությունների վագոնին կամ պոեզին կպնելու համար, որտեղ մենք դեմ էինք այդ ընտրություններին։ Դաժե եթե այս փուլում դրանք սիտուատիվ են, դրանք այո, ողջունելի գործընթաց։